Վեգաընկերության խանութ սրահների ցանցը 50 մեքենաներից 19-րդը վիճակահանությամբ նվիրելուց առաջ հայտարարում է նոր ակցիայի մասին։ Սա կհետաքրքրի հատկապես այն հաճախորդներին, որոնք պատրաստվում են Վեգայի 17 խանութներում ապառիկ գնումներ անել մինչև օգոստոսի 5-ը։ Հաճախորդները կարող են կատարել ապառիկ գնումներ զեղչված գներով և 12 ամիսների բանկային տոկոսադրույքը, միջնորդավճարն և սպասարկման վճարները Վեգան կվճարի հաճախորդների փոխարեն։ Սահակյան, Սուրեն, Սարգսի, շնորհավորում ենք 6-րդ հավաքածուն, ձերն է, մոտեցեք բեմին։ Գլխավոր նվերի հերթը հասել է 100 այլ նվերներ, կենցաղային տեխնիկայի հավաքածուներ, փոշեկուններ, չիր պատրաստող սարքեր, պլանշետներ և սմարթֆոններ խաղարկելուց հետո։ Մերսեդես Մակնիշի մեքենայի դիրոջ անունը թմբուկից դուրս բերվեց հիպերմարկետում հավաքվածների ծափահարությունների ներքո։ Խաղարկությանը մասնակցում են բոլոր նրանք, ովքեր ձեռք են բերել էլեկտրատեխնիկա, կահույք, հեծանիվ, գործիքներ կամ տնային այլ պարագաներ Վեգա սրահներից, ապա իրենց անունով կտրոնը նետել են արկղի մեջ։ Հեռուստացույց գնելուց հետո այս կերպ մեքենա նվեր ստանալը շահողի խոսքով Վեգայի լավագույն ակնկալն է։ Խաղարկությունը մտածում էինք, որ վաղնա, այսօր պատահաբար մի ժամ առաջ իմացանք, որ խաղարկությունը այսօր է, ամեն ինչ թողեցինք, վազելով սենց գնացինք տուն, մնացինք լիֆտում, սենց վազելով Վեգանք։ Մեքենայի տիրուհին վարորդական իրավունք ունի, նոր մեքենայով առաջին ուղությունը կլինի դեպի տուն։ Հաջորդ մեքենան կխաղարկվի օգոստոսի 24-ին Մալացիայի Վեգա հիպերմարկետում։ Խաղարկությանը մասնակցելու համար հաճախորդները կարող են գնումներ կատարել այսօրվանից։ Անի Ավետյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։